գրազը սեկեին վրա։ Կենթանի մարդու վրա։ Դու խումար ես խաղաց հրաջ։ Սպասի տես ինչ սկանդալներ արիներում։ Պիտի մեր թիմի մեջ այնպիսի մարդ գտնենք, ում սոսը վստահումը, ում խոսքը սոսի համար արժեք ունի։ Պարզա որ էլ չի գա։ Դեպատները չեղարկենք։ Ինչը վաղը կսպասենք։ Ես մարդ էի գտել, ում իսկապես հավատում էի։ Իսկ հիմա դուք թողում եք մեզ բոլորիս։ Մերի, դու պտի իմանաս։ Սխալ եմ եղեքի դա։ Անցած լինի, բայց մամիկոնը այդ մի դոլարը չպատի հաղթի։ Սպանելու եմ քեզ, Սյուզի աղջիկ։ Միջամի սկսվա դեբյուտը։ Դեբյուտ չէ, դեպա։ Իգնայք և պարոնայք, դիմավոր եք, սոսի նախկին կինը։ Եթե դու այսօր ինձ ներես, ես կհամարեմ, որ աշխարհի ամենադժվար պայքարի մեջ ես հաղթել եմ։